Ազ դարալրատվականն է ցայք հեռուստաներության եւ ռադիոյի ուղիղ եթերում բարև ձեզ։ Թողարկման մեջտեղ գտած նորությունները նախ համարոտ։ Շիրակի նորանշանակ մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի մարտի 13-ի որոշման համաձայն Ախուրիկ համայնքում նշանակվել են համայնքի ղեկավարի հերթական ընտրություններ։ Ախուրիկում սակայն այս մասին դեռ տեղյակ չեն։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանում շարունակվել է Կարեն Եսայանի սպանության գործով դատաքննությունը։ Դատարանում կրկին լսվել են վկաների ցուցմունքները։ Գյումրեցի տաքսու վարորդները մարտի 19-ին բողոքի ակցիա են կազմակերպել։ Խնդիրը կապված էր ոչ թե նոր օրենսդրական փոփոխությունների, այլ քաղաքի անանցանելի փոսերի հետ։ Շիրակի մարզում Հայաստանի Հանրապետության կառավարության սուբսիդավորմամբ մեկնարկել է ազոտական պարարտանյութի և դիզելային վառելանյութի ներկրման և բաշխման գործընթացը։ Ազոտական պարարտանյութի առաջին խմբականակը 2 վագոն արդեն Հայաստանում է։ Հայաստանի Հանրապետության պատանեկան առաջնության հնգակի հաղթող Տիգրան Մկրտչյանը մասնակիտացել է 800 մետր վազկատարածությունում և մայիսին պատրաստում է նվաճել իր առաջին ոսկե մեդալը Հանրապետության մեծահասակների առաջնությունում։ Վատիկանում կայացել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապի գահակալման արարողությունը, հանդիսավոր գահակալությանը ներկա է եղել 132 երկրի պատվիրակություն։ Ցայք հեռուստաընկերության իրականում հաղորդաշարի մարտի 15-ի թողարկումից հետո Գյումրիում ծավալված և տարբեր զանգվածային լրատվամիջոցներում արձագանք գտած Գյումրու նախկին և ներկա քաղաքապետների գործողությունների հետ կապված իր վերաբերմունքն է արտահայտել և ազդարար լրատվականի հարցմանը պատասխանել Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը, ասելով. «Մեջբերում եմ. Ես կրկին հանդուրժողականության կոչ եմ անում բոլորին, ցանկացած հարց կարող է լուծվել, չկա չլուծվող հարց, եթե մարդիկ ցանկություն ունենան։ Եվ խնդրան քորդոր լրատվամիջոցներին չընկնել սենսացիաների հետևից, ցուցաբերել զսպվածություն, չէ՞ որ մենք բոլորս մտածում ենք մեր քաղաքի և մարզի հոգսերի մասին։ Բնական է, որ մարզպետը զբաղվում է այս հարցերով և պետք չէ, որ մարզպետը իլուր աշխարհի հայտարարի իր քայլերի մասին»։ Մեջբերման ավարտը։ Այս իրավիճակի հետ կապված հաշտության և խաղաղության կոչով հանդես է եկել նաև ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը։ Հարգելի Սամվել Բալասանյան և Վարդան Ղուկասյան, այս էլ քանի օր Հայաստանի լրատվական դաշտը և սոցցանցերը ողողված են ձեր միմյանց հասցեագրված վիրավորանքով, լեցուն ելույթներով, դրանց մեկնաբանություններով, գնահատականներով, վատատեսական կանխատեսումներով, որոնցից ճիշտն ասած լավ հոտ չի գալիս։ Ում, բայց ինձ անկեղծ ասած սրտամոտ չէ այս իրավիճակը, ավելին ես խորը ափսոսանքով եմ հետևում, թե ինչպես է երկու վաստակած գյումրեցիների անհաշտությունը դառնում ոմանց անառողջ հետաքրքրասիրության առարկան, ինչպես է ամբողջ երկրի աչքի առաջ ընկնում գյումրեցու և գյումրեցի իշխանավորի վարկը։ Ես մի քանի օր զուտ տարիքից բերումով լռել եմ, բայց կարծում եմ, որ սա այն իրավիճակներից է, երբ լռությունը ոսկի չէ։ Ես չեմ կարող որպես այս քաղաքի մարդ և գյումրեցիների կողմից ընտրված պատգամավոր նստել և սպասել, թե ինչով կավարտվի այս հակամարտությունը, որից իմ համոզմամբ ոչ ոք չի շահում։ Չեմ կարող մարզկայնորեն հանդուրժել, որ մեր քաղաքի հոգսը անձնական, նեղ անձնական դաշտ տեղափոխեն 13 տարի այս քաղաքի համար աշխատած, քարը քարին դրած նախկին քաղաքապետը և նոր գաղափարներով ու ավյունով քաղաքը վերակառուցելու ցանկությամբ գործը ստանձնած նոր ընտիր քաղաքապետը։ Եվ ոմանց իսուր է թվում, թե լեզվակրվի ամեն մի փուլից հետո պատասխանողը շահում է, հասցեատերը տուժում, մեկնավելի դուխով է, քան մյուսը։ Ոչ միայն իմ կարծիքն եմ հայտնում, ասելով, որ տուժում ենք և խայտառակվում բոլորս։ Հանիրավից է խոտվում է ամեն ինչ, ամեն անուն և վաստակ և իզուր։ Հարգելի նախկին և ներկայիս քաղաքապետեր, ես ձեզ կոչ եմ անում և խնդրում, որ վերջակետ դնեք արդեն ասվածին, թույլ չտաք չարակամին հեգնանքով խոսել մեր քաղաքի, մեր նամուսի և թասիպի մասին։ Անհամաձայնությունը պետք է վերաճի թշնամության և թունավորի հուսահատ և մինչև կոկորտը հիասթափված գյումրեցու առանց այն էլ համու հոտից զուրկ կյանքը։ Ես հաշտության և խաղաղության կոչ եմ անում իշա մեր քաղաքի և բոլորից։ Հարգանքներով Մարտուն Գրիգորյան։ Մարտի 18-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպել է լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Նախագահը նշել է, որ ընտրությունների արդյունքները գոհացուցիչ են, թեև այդ արդյունքները պետք է գնահատել տարբեր հաշտություններում։ Սերժ Սարգսյանը նաև ասել է, թե չի ասում, որ ընտրությունները անթերի են եղել, բայց ամենաօբյեկտիվ գնահատականները լինում են այն դեպքում, երբ դու դա անում ես համեմատության մեջ։ Անդրադառնալով Շիրակի մարզում իր պարտությանը, Սերժ Սարգսյանը ընդգծել է, որ դա իր համար ցավ է, բայց կանխատեսելի էր, որ Գյումրի քաղաքում կարող էին անհաջողություններ ունենալ ոչ միայն այն պատճառով, որ այնտեղ խնդիրներն ավելի շատ են, քան այլ տարածքներում, այլ որովհետև Գյումրիում իրենք ներկուսակցական կառույցները չէին հասցրել վերականգնել։
Իսկ այսօր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցել է Հռոմի Պապ Խորխե Մարիո Բերգոլիոյի Ֆրանցիսկոսի ձեռնադրման արարողությանը։ Հռոմի նորընտիր Ֆրանցիսկոս Պապի գաղակալման արարողությունը Վատիկանում արդեն կայացել է։ Հանդիսավոր գաղակալությանը ներկա է գտնվել 132 երկրի պատվիրակություն, այդ թվում 34 պետությունների ղեկավարներ, այդ թվում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Արարողությունից հետո տարբեր երկրների ժամանած պատվիրակությունների ղեկավարները և բարձրաստիճան պաշտոնյաները շնորհավորել են Հռոմի Ֆրանցիսկոս Պապին։ Վերջինիս անձամբ շնորհավորել են նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նշենք, որ հայ առաքելական եկեղեցու պատվիրակությունը գլխավորում է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը, հայ կաթողիկե եկեղեցին առաջնորդ Ներսես Պետրոս 19-րդ պատրիարքը։ Աշխարհի բոլոր հավատացյալները պետք է ձգտեն պաշտպանել թույլ և կարիքավոր մարդկանց, հայտարարել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Մենք պետք է պաշտպանենք մարդկությանը, հատկապես չկավորներին, թույլերին, քաղցածներին և ծարավից տոչորվող մարդկանց, ասել են նա պատարագի ժամանակ, որը նվիրված էր իր գահակալությանը։ Ֆրանցիսկոսը ընդգծել է, որ հարկավոր է առանձնակի ուշադրություն դարձնել երեխաներին և տարեցներին օգնելուն։ Հիշեցնեմ, Բուենոս Այրեսի արքեպիսկոպոս 76-ամյա Խորխե Մարիո Բերգոլիոն Հռոմի 266-րդ պապ է ընտրվել կոնկլավում, որը մարտի 12-ին և 13-ին կայացել է Վատիկանի Սիքստինյան կապելայում։ Հռոմի կաթոլիկ եկեղեցու պատմության մեջ առաջին անգամ Քայանայը պետ է դարձել ոչ եվրոպացին և ոչ ճզվիտը, որը նաև առաջին անգամ ընդունել է Ֆրանցիսկոս Պապական անունը։ Ստամբուլում անցկացված հեղափոխական և ընդդիմադիր ուժերի ազգային կոալիցիայի նիստում ընտրվել է Սիրիայի ժամանակավոր կառավարության ղեկավարը, ով կղեկավարի երկրի ազատագրված շրջանները։ Ձայների մեծամասնությունը ստացել է 50-ամյա քուրդ Ղասան Հիտոն, բարձր տեխնոլոգիաների գծով մենեջեր Ղալասից, ով վերջերս տեղափոխվել է Թուրքիա։ Հիտոն ծնվել է Դամասկոսում, սակայն ավելի քան 25 տարի ապրել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ 2011 թվականին նա հիմնել է Աշ-Շամ հիմնադրամը, որը զբաղվում է Սիրիայում տուշած բնակչությանը մարդասիրական օգնության տրամադրմամբ։ Կիպրոսի խորհրդարանի նիստը, որի ընթացքում քվեարկության էր դրվելու տեղական բանկերի ավանդների հարկի օրինագիծը, հետաձգվել է 1 օրով։ Սկզբնապես որոշված էր, որ խորհրդարանականները քվեարկելու են օրինագծի շուրջ մարտի 17-ին, ապա քվեարկությունը հետաձգվել էր մինչև մարտի 19-ի երեկոյան։ Նշենք, որ Կիպրոսի կառավարությունը առաջարկել է հարկումից ազատել փոքր ավանդները։ Հիշեցնեմ, որ Կիպրոսի նախագահը մարտի 16-ին հայտարարել էր, թե Եվրախումբը ստիպել է Կիպրոսին համաձայնվել կորպորատիվ հարկի ավելացմանը։ Փորձագետները նշում են, թե նման մեխանիզմը թույլ չի տա հավաքել 5-8 միլիարդ եվրոն, որ հարկավոր է Եվրամիության վարկային օգնությունը ստանալու համար։ Ուստի առաջարկվում է ավելի մեծ հարկ սահմանել 500 000 եվրո և ավելի ավանդները։ Այդ կերպ հարկային ծանրությունը դրվելու է օտարերկրացիների վրա, որոնց համար Կիպրոսը բանկային դրախտ էր դարձել։ Իրաքի մայրաքաղաք Բաղդադի մոտ տեղի ունեցած պայթուների հետևանքով զոհվել է 25 մարդ, եւս 50-ը վիրավորվել։ Ահաբեկչությունները կատարվել են մեծամասամբ շիաներով բնակեցված թաղամասերում։ Պայթունի վայրում աշխատել են ոստիկանությունն ու բժիշկները։ Պայթունների պատասխանատվությունը դեռևս չի ստանձնել ոչ մի կազմակերպություն։ Ադրբեջանի գերիների և անհետ կորածների գործով զբաղվող պետական հանձնաժողովը դիմել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին Հայաստանի երկու քաղաքացիների հետ վերադարձի հարցով, ովքեր ձերբակալվել էին հայ-ադրբեջանական շփման գիծը խախտելու ընթացքում։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Բաքվի գրասենյակի տեղեկատվական բաժնի ղեկավար Իլա Հուսեյնովան ասել է, որ կոմիտեն կիրականացնի իր առաքելությունը Հայաստանի քաղաքացիներին վերադարձնելու համար։ Ադրբեջանական տարածք անցած Հայաստանի տարեց քաղաքացիներն ամուսիններ են, սահմանահատելու ընթացքում նրան ձերբակալել էին Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին այտյանի դատարանում շարունակվել է Կարեն Եսայանի սպանության գործով դատաքննությունը։ Հիշեցնեմ, որ ամբաստանյալ Հարություն Սարգսյանի նկատմամբ առաջադրվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին և 188 հոդվածի առաջին մասերի հատկանիշներով մեղադրանք։ Դատարանում կրկին լսվել են վկաների ցուցմունքները։ Գործով դատակոչված վկաներից մասնագիտության բժիշկ Ավետիք Գենիցյանը շուրջ 1 տարի 8 ամիս առաջ ամբաստանյալ Հարություն Սարգսյանից գնել է Մերսեդես մակնիշի մեքենա։ Վկան այսօր արդեն արկու վաճառքից որոշ մանրամասներ լավ չի հիշում, օրինակ թե ավտոմեքենան որ երկրից է ներկրվել։ Ավելի ճիշտ է, հիշում եմ տարի 8 ամիս առաջ, երբ որ ամենից շփվել եմ արվելեմ։ Ինչի՞ չեք հարցնում տարի 8 ամիս առաջ։ Հնարավոր է այս հիշողությամբ հիվանդին մի դեր նշանակեք, այդ ու ուրիշ դեր։ Ո՞նց եք աշխատում։ Չէ, ես աշխատում եմ
կքննեք, կտեսնեք, մի զարմացեք, կքննեք, կտեսնեք արդյունքները կզգաք։ Վկանդատարանին ցուցմունքներ տալիս նշեց, որ ինքը ցանկանում է դեպքի հետ կապված որոշակի ճշտումներ կատարել։ Շտապողականության պատճառով նախաքննական ցուցմունքում հնարավոր է այնպիսի բան գրած լինեմ, որն այն ժամանակ լավ չեմ հիշել, ասում է վկան։ Այլատագում ձեր բառով, ես ասեմ, ինֆորմացիայի մեջ հոսք ունեմ, հնարավոր է որոշ բաներ ես չհիշեմ, ոնց որ պետքա։ Դրա համար ներկայացնեմ համապատասխան։ Իմ ինչ կան թարմ եղե դեպք, ավելի լավ եմ հիշել։ Հետո էլ վկա Ավետիք Գենիցյանը նշեց, որ նախաքննական ցուցմունքի տակ, թեև դրված է իր ստորագրությունը, այնուհանդերձ ինքը այդ պահին չի գիտակցել, որ կարելի է ևս մեկ անգամ ընթերցել գրածը ու անմիջապես մակագրել է։ Մեղադրող է այն հարցին, թե կարելի է եզրակացնել, որ նախաքննական ցուցմունքը ամբողջովին սխալ է, վկան առաջեց։ Այս ընթացքում, երբ որ դուք հենց սկսեցիք այստեղ, որ եկել եք ճշգրտումներ մտցնելու, դուք եթե չեիք հիշում այս ցուցմունքը, ի՞նչ ճշգրտումներ էիք մտցնում, հարգելի վկա։ Եթե դուք չեիք հիշում, թե ի՞նչ ցուցմունք եք տվել, պատասխանեմ։ Հա, լինելով բարձրագույն կրթության մարդ, լինելով բժիշկ, իրոք պատասխանեմ, որ խնդրում եմ սխալ եմ տվել ճշգրտումների կարիք։ Ես գնացել եմ քնիչի մոտ, չի դենալով, որ պետքա կանչեմ, կանչվեմ դադարան որպես վկա։ Եթե կանչվել եմ, բնականաբար չէ, սպասեք, հարցերը դուք եք տալիս, չէ, ամոթ չի։ Մեղադրող կողմի միջնորդությամբ վկայի նախաքննական ցուցմունքը հրապարակելուց հետո արկա հակասությունների վերաբերյալ մեղադրող կողմը շարունակեց հարցեր ուղղել Ավետիք Գենիցյանին։ Վկան շարունակեց պնդել, որ ինքը դեպքի հետ կապված որոշ ճշգրտումներ ունի անելու։ Մեղադրող կողմն էլ ևս մեկ անգամ հիշեցրեց, որ կեղծ ցուցմունքներ տալու համար անձը կենթարկվի քրեական պատասխանատվության և միջնորդ թեզ դատարանին վճիռ կայացնելիս հաշվի առնել այդ հանգամանքը։ Անբաստանյալի շահերի պաշտպան Հունան Բաբայանն էլ հանդես եկավ մեկ այլ միջնորդությամբ, որ անիմաստ է միևնույն հարցը անընդմեջ ուղղել վկային, այն դեպքում, երբ նա մնում է նույն դիրքորոշմանը։ Հարգելի պաշտպան, դուք հասկացաք հիմա ինչ է եղել, որ նա ճիշտ է։ Արդեն ներկայացրեցի, եթե նույնիսկ չհասկացա, ես մարդու դիրքորոշումը դա է։ Ավետիք Գենիցյանին լսելուց հետո հրապարակվեց գործով վկա ճանաչված Գենիցյանի հոր Ռազմիկ Գենիցյանի դիմումը ուղված դատարանին։ Դիմումը մասնավորապես նշվում էր, որ վկան ունի առողջական խնդիրներ, ինչի պատճառով չի կարող ներկայանալ դատական նիստերին։ Ուստի վկան դատարանին խնդրում է հիմք համարել իր նախաքննական ցուցմունքը։ Դատակոչված մյուս վկաները չէին ներկայացել նիստին։ Անբաստանյալի շահերի պաշտպանը միջնորդեց դատարանին կայացնել նրանց բերման ենթարկելու մասին որոշում։ Դատական հաջորդ նիստը կկայանա մարտի 26-ին։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Բողոքի ակցիային կազմակերպել գյումրեցի տաքսու վարորդները, խնդիրը կապված է եղել ոչ թե նոր օրենսդրական փոփոխությունների, այլ քաղաքի անանցանելի փոսերի հետ։ Տաքսիստների ժամադրման վայրը շուկայի հետ նամասն էր։ Վարորդները դժգոհում են, որ իրենք գումար են վճարում գույքահարկի տեսքով, սակայն դրան համապատասխան հարթ ճանապարհ չեն ստանում։ Ապա տեղաս մոտեր գույքահարկի 50,000 դրամ։ Երեխուս պենիս կդրեմ գը մուծեմ ադիկ, որ ինչ, ում համար, որ ճամպեկը սարկեն, բայց ուր է ճամպեկը, ճամպա չկա, ոտով է չես կրակել է, կգնիս ոտները կճարտվի յամկեքի մեջը, մետ աս ավտոներն ինչ են են։ Մեկենյաները ճարտվ շուր կերնին, ամսվա մեջ 3-4 անգամ ռեմոնտ կենենք, բայց մեր գումարը չի ելնի։ Հետո եկը պահանջեն, թե պետությանը գումար բուզեք։ Աշխատածս 500 դրամ չէ, ես ավտոն սարկեմ, թե տուն տանիմ, հաց տանիմ, տուն, հեշ բան չեմ հասցնեն էլ, ինչ են ենք, որ փողոցը կենտրոնական մտեք չի քշվի ավտոն, ավտոն երկու ամիսը մեկ մենք ավտո կսարկենք, 40-ից 50,000 դրամ ավտոյի վրա կծախսենք։ Ավտոյի վրա 100-200,000 գործ կա, ուրենեմ, որ դրամ նորմալ քշեն։ Բայց թե իրան չէ պետքը չէ, իսկ հարգի վաղտը կսեն հարգը դու, տեղաս մոտին վաղտը կսեն տեղաս մոտը դանցի, բայց ինչի։ Մասնավորապես վրդովմունքի տեղիք էր տվել այն հանգամանքը, որ մարտի 15-ին քաղաքապետ Սամվել Բալասանյանի աշխատասենյակում կայացած հանդիպման ժամանակ ընդհանուր հայտարարի են եկել երկու ընկերության և Շիրակ ջրմուխ կոյուղու տնօրեն նառայն, որ պետք է երկու շաբթի օրվանից, այսինքն մարտի 18-ից Գյումրիում իրականացվեին փողոցաշինական և ասֆալտապատման աշխատանքները, որոնք այդպես էլ չէին մեկնարկել։ Ոչ տեղ հասմոտը կանցնեմ, ոչ է գույքահարկը մուծեմ,
Արիգեին բողոքս։ Եթե ես վիճակին եմ, միստարը չեմ ուզի։ 100% խոսք եմ տալիս, միստարը չեմ ուզի, որովհետև ձեր չի տալիս մուզելը։ Ո՞ր ճամպը կնորմալ ասֆալտ է, ներե դուր համար։ Դուրան ճամպա են սարքե։ Որտեվ արդեն հոկը հոկուսներից է հասել։ Էլ հնարավորություն չկա ավտո քշելու։ Քաղաքի վիճակը տեսնում եք, չէ՞ դուք։ Իմ անձամբ տեսնում եք, որ փոսերը շատ են։ Որ փոսերը շատ են, տեսնում ենք, տեսնում են նաև Գյումրու քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակիցները, այս բողոքն էլ տեղին են համարում։ Տաքսիստների զորությունը իրավացի է։ Մենք չենք ճգնում, որ քաղաքում բազմաթիվ փոսեր մեր կողմից, երևի դուք էլ նկատած կլինեք, որ ժամանակավոր լուծումներ են տրվել, ինչքան որ հնարավոր եղել, այսինքն ժամանակավոր փոսալուծումներ են կարել, խճապատել ենք փողոցներ, ինչքան որ կարողացել ենք, որպեսզի մեղմացնենք, այդ փոքր շատ է փոսերը ժամանակավոր վերացնենք, մինչև հիմնական, ուրեմն շինարական աշխատանքները սկսվելը։ Երկու ընկերությունների դորոժնիկի և Սադեի հետ նախնական պայմանավորվածությունը ուշացել է զուտ տեխնիկայի տեղափոխման պատճառով։ Այլ խնդիրներ չկան, վստահեցնում է Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ տնտեսության և շրջակամիջավայրի պահպանության բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարը։ Արդեն կա պայմանավորվածություն, երբ որ մտնում են որևէ թաղամաս, մեր սեփական սեկտորից, պես ասեմ, ուրեմն ամբողջ թաղամասը ամբողջությամբ շրջեն բոլոր փողոցներում, որտեղ անհրաժեշտություն կլինի փոսալուծում կատարելու, կկատարեն, կվերջացնեն տվյալ թաղամասը, որից հետո կանցնեն մեկ այլ թաղամասի։ Կնյազ Մանասյանի պայմանավորվածության համաձայն աշխատանքները սկզբում կկատարվեն հիմնականում քաղաքի գլխավոր փողոցներում, հետո նոր հերթը կհասնի երկրորդականներին։ Աշխատանքների արագ իրականացման համար ընկերություններին աշխատակիցների թվի ավելացման առաջարկ է արվել։ Ելենա Ավետիսյան, Նազելի Էլբակյան, Արթուր Մարկարյան, Ազդարաշ։ Գյումրու քաղաքապետարանի մամլոխոսնակ Զորաբի Եգանյանի փոխանցմամբ մարտի 19-ի կեսօրից հետո փողոցների բարեկարգման աշխատանքները մեկնարկել են։ Սկսվել են գրեյդերով հարթեցման և փոսալցման գործողություններ իրականացվել Կոմիտաս փողոցում։ Աշխատանքներ են կատարվել նաև Կարեն Դեմիրճյան փողոցում, մաքրվել են գոյացած փոսերը և սկսվել է խճապատման գործընթաց։ Հաջորդ թեմաների մասին Երևանի ավագանու ընտրություններին հայազգային կոնգրեսի ցուցակը ղեկավարելու է Երևանի նախկին քաղաքապետ Վահագն Խաչատրյանը։ Ցուցակի երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է ՀԱԿ անդամ ժողովրդի իշխանության նախաձեռնության ղեկավար Զոյա Թադևոսյանը, երրորդը ՀԱԿ մամլոխոսնակ Արման Մուսինյանը։ Թեև կենտրոնական ընտրական հանձնաժողով ցուցակները ներկայացնելուն հաշված օրեր են մնացել, բայց կուսակցությունները չեն շտապում և դեռ ոչ ոք չի ներկայացրել ցուցակը կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Նշենք, որ Երևանի ավագանու ընտրությունները կայանալու են մայիսի 5-ին, քաղաքական ուժերը պայքարելու են 65 տեղի համար։ Քարոզարշավը մեկնարկելու է ապրիլի 7-ից և կապարտվի մայիսի 3-ին։ Մայիսի 4-ին լրության օր է։ Ընտրություններն անցկացվելու են միայն համամասնական ցուցակներով։ Շիրակի մարզում նորանշանակ մարզպետ Ֆելիքս Թոլակյանի մարտի 13-ի որոշման համաձայն Ախուրիկ համայնքում նշանակվել են համայնքի ղեկավարի հեշտական ընտրություններ։ Ախուրիկում, սակայն, այս մասին դեռ չգիտեն, գյուղացին զբաղված է իր առօրյա կյանքով, հոգսու խնդրով։ Շատ աշխատասեր, բանիմաց, կարտացած, երկար տարիների լավ աշխատանքային կենսագրություն ունեցող անձնավորություն է։ Անթերի նկարագիր Ռոզա Տատի կողմից տրվում է Ախուրիկ համայնքի ներկայիս ղեկավարին։ Ներկայիս քանզի մոտ ապագայում այս համայնքը Շիրակի նորանշանակ մարզպետի որոշմամբ կանգնելու է ընտրության առաջ։ Նոր համայնքապետ են ընտրելու ախուրիկցիները։ Որոշումը, սակայն, մարզպետի հայեցողությամբ չի կայացվել։ Վերջինս ղեկավարվել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 107-րդ հոդվածի և ընտրական օրենսգրքի 145-րդ հոդվածի 2-րդ մասի դրույթներով և հաշվի է առել կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2013 թվականի թիմ հերթական ընտրությունների քվեարկության նորեր սահմանելու մասին թիվ 54 որոշման առաջին կետը։ Ընտրական գործընթացը կազմակերպելու է թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Ախուրիկցին հերթական անգամ իր ղեկավարին ընտրելու է մայիսի 26-ին, միայն թե գյուղում այդ մասին դեռ չգիտեն։ Չգիտենք, խաբար չենք հեշ բանից։ Քաղաքականությունից և ընտրություններից այստեղ գերադասում են չխոսել, տարվային ժամանակահատվածն է, որը հոգսաշատ է ու մտածմունքներով լի։ Ախուրիկցին դժգոհ է բոլորից ու ամեն ինչից։ Դժգոհությունը առաջի հերթին ղեկավարությունից է, հետո բնությունից է, որ ղեկավարությունը հեչ մեզի չօգնի, չաշխատանք չկապան, բնությունն է չոր է, ամառը ցանը, բան աշունը ցանը, մենք ամառը չենք քննում, դե ինչ ուտենք, ինչ ծախսենք։ Ես ինչ պետություն է,
Ախորիկում այլևս հողագործությամբ զբաղվելը ապրուստի հայթայթման միջոց չի դիտվում։ Հողերի բերույթը անկել է գյուղացին ցանում, սակայն հողից ոչ թե բերք, այլ խնդիրներ է միայն հավաքում։ 200 դրամով ճորենի ծերն առնում ցանում ենք։ 100 000 մանեթ 1 հեկտարի վրա ծախս են կինում։ Եթե միա հաշնանա ցանը, իսկ մնացածը սաղ է, հաշունի հետ ոչ չեն կարողում։ Խապեցին ծորենը, բերեցին զիբիլը, տվին ցանեցին։ Առաջնահերթ փողերը վերցրեցին։ Երկրորդը հողը ցանում ենք կիսաթաջրել 3 ջուր։ Հացահատիկը չէ, բայց անցած գյուղատնտեսական տարում Ախորիկում կարտոֆիլի լավ բերք էր ստացվել։ Գյուղացին ուրախացել, սակայն բերքը իրացնել այդպես էլ չի կարողացել։ Գեղացուկ աստոշկեն մնացել է, առնող չկա, խոզիկեր է դարձրել։ Ճանապարհները փակել, որքան առնին, կան կարտոֆիլներ, շատ կարտոֆիլներ չեն կռվում, վաճառեն։ Որովհետև եթե Վրաստանից գալիս են, տամոժնին շատ է, թանկացնում են։ Այս գյուղում ոչ մարդիկ են կուշտ, ոչ կենդանիները, խոտի բացակայությունը անասնակերի շուկայական բարձր գինը շատերին է անելանելի վիճակի մեջ գցել։ Ես մետուկը, այսիկ, գնել եմ ես 2000 ռուբլի, հմի ես իշկան քանի 2000 պտիպանեն եմ, որ իրեք հատ կով պայմ, որ կարդա հասնեմ պետությանը, եժան, ջերմուգից եժան, բանել ոժար չեն։ Քանի դեռ իրավիճակն այսպիսին է, ախորիկցի շատ տղամարդիկ շարունակում են սոսկ գոյություն պաշտպանելու և ընտանիքը սովի չմատնելու համար ապրել ընտանիքներից բաժան, Արդագնա աշխատանքի են մեկնում։ Տան տղամարդիկը մի խոպան։ Արդագնա աշխատանքի։ 9 ամիս մնամ եք հանիմ կոպեկ, նեղա բրիգադիրը ընդիծ է ուդեմ, ճոճու պոճերը ուդեմ ենք հանիմ կոպեկ, տալմ են ձերները, են է 4 ամիս պտի անցնի, 3 ամիս պտի անցնի, որ քանի մանետ խրգեն, ադուրով յոլա ենք եշտեմ, բոլուգըմ ճանենք, 12 Տանը մնացող ծերունիներն ու կանայք էլ փորձում են նրանց ուղարկած կոպեկը կոպեկին դնել, ապրել ու ապրեցնել երեխաներին։ Մենք մնացել ենք, գիտես ինչ իսկական, այն սայրակները, որոնք որ տակություն ինձ մերը հաշլանքով չեն կռնում, թռներ տա երամի հետ, մնամ են մինչև ձունը գա, տեսնի տվով պտի խղճա իրա դեղանակը, տակնոր նոր ստիս փախնին, մենք էգը փախնենք, եթե հնար ունենանք։ Բայց ուր գնան և ինչի համար։ Ուշադրության արժանի մեկ կարևոր փաստ պետք է մեկ անգամ ևս շեշտել։ Ախորիկը սահմանային գյուղ է, հարգելի պատասխանատու։ Սահմանը միայն Շիրակի մարզի համար չէ, սահմանը ընդհանուր է Հայաստանի Հանրապետության համար։ Արժանի է ակնդետ պաշտպանության, ինչպես ռազմական, այնպես էլ մարդկային ռեսուրսների ապահովման տեսանկյունից։ Արմենու Հիմինյասյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Շիրակի մարզում Հայաստանի Հանրապետության կառավարության սուբսիդավորմամբ մեկնարկել է ազոտական պարարտանյութի և դիզելային վառարանյութի ներկրման և բաշխման գործընթացը։ Ազոտական պարարտանյութի առաջին խմբականակը 2 վագոն արդեն Հայաստանում է։ Առաջիկա օրերին գյուղական համայնքներում կմեկնարկեն գարնանացանի նախապատրաստական աշխատանքները։ Ներկա պահին հողի մշակը մտատանջության մեջ է, ելքերը որոնում, թե ինչպես սկսի վարուցանքը, հնարավորինս մատչելի տարբերակով։ Բանկերից փող ենք վերցնում, թանկ տոգոսներով, հետո մեկ կերպ մարն ասում է գին չունի, չենք կրեմ վաճառենք, որ բանկը դուս գանք, սպան ժողովրդի վիճակը սաղ կեղը բանկի տակը։ Պետությունը տա գյուղացուն, բերեն տանը, կարի, ծոյն, սայլարկա, եժանքի չմ, որ կեղացին է հողի վարձ է տալըմ, եգամը չստանը։ Կառավարության որոշմամբ գյուղատնտեսական այս տարվա համար Շիրակի մարզին հատկացվել է 4200 տոննա ազոտական պարարտանյութ, այն արդեն Հայաստանում է և շուտով կբաշխվի համայնքներին։ Մինչև համայնք հասցնելու ֆինանսական ծախսը կրկին հոգում է պետությունը։ Դիզվարելիքի պարարտանյութի տեղափոխումը լրիվ իրականացնում է պետությունը։ Ստանում ենք Գյումրի կայարանում մենք պարարտանյութը և դիզելային վառելանյութը և դիզելային վառելանյութը ֆլեշ կազմակերպությունը, պարարտանյութը մասի բերույթը, ուրեմն իրենց համապատասխան տրանսպորտային միջոցներով տեղափոխում են մինչև համայք։ Հատկացված մեկ պարկ պարարտանյութն արժե 6000 դրամ, այն շուկայականից ցածր է 2-3000 դրամով։ Համայնքները նախապես ներկայացրել են հայտեր, նշելով իրենց անհրաժեշտ չափաբաժինը։ Դիզ վառելիքի ազոտական պարարտանյութի հայտը մենք ներկայացրել ենք մեր ծորենի և կարնան այդ հեկտարների սահմանին, մոտավորապես 28-30 հեկտար։ Վառելիք պետք է տան, դիզվառելիք, պարարտանյութ գրվել են գյուղապետարանը, պետք է տան այդ շուկայականից էժան գներով, այդիկ կառնենք։ Վառելանյութը գրվել ենք 5-100 լիտր,
լիտրը 350 դրամը։ Շիրակի մարզին 3000 տոննա դիզելային վառելիք կտրվի, որը համայնքներին կբաշխվի համաձայն նախորդ տարիներին կատարած ցանկերի թվի տվյալների։ Նույնքերպ կհատկացվի նաև ազոտական պարարտանյութը։ Հեղուկ վառելանյութը համայնքներ կհասցնի մատակարարը։ Նույն կարգով դիզելային վառելանյութի 1 լիտրի արժեքը 350 դրամ է։ Բոլոր տեղափոխման աշխատանքները իրականացվում է, այսինքն այդ գնային սանդղակի մեջ մտնում են բոլոր ծախսերը, բարձում, տեղափոխում մինչև համայնք։ Ամեն ինչ պատրաստ է լավ սկզբի համար, մնում է եղանակը բարեհաճ գտնվի և Շիրակի մարզին հեռու պահի գարնանային ցրտահարության վտանգից։ Մի վտանգավոր խնդիր ունենք, որ գարնանային ցրտահարություն չունենան։ Եթե գարնանային ցրտահարություն չենք ունենալու, ուրեմն հաստատ գյուղատնտեսության աճը 2013 թվականին կդրուկ է լինելու։ Ալլա Բաղդասարյան, Հասմիկ Կարապետյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Եվ մեր թողարկման մարզական լուրը։ Գյումրու ատլետիկայի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցին հավանաբար մեծ հաջողություն է բերելու Հայաստանի Հանրապետության պատանեկան առաջնության հնգակի հաղթող Տիգրան Մկրտչյանը։ Նա մասնակիտացել է 800 մետր վազքատարածությունում և մայիսին պատրաստում է նվաճել առաջին ոսկե մեդալը Հանրապետության մեծահասակների առաջնությունում։ Գյումրու ատլետիկայի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցի տնօրեն Հանրապետության վաստակավոր մարզիչ Յաշա Եղիազարյանն իր ղեկավարած մարզական հաստատության ամենախոստումնալից ցաներից մեկին արդեն տեսնում է հաղթողի պատվանդանին։ Մարզիչ Վահե Խաչատրյանի աշակերտ Տիգրան Մկրտչյանը բազմից զեկուցել իր բարձր կարգը 800 մետր վազքատարածությունում, բայց պատանեկան մակարդակով։ Տիգրանի լավագույն արդյունքը կազմում է 1 րոպե 55 ու 92 վայրկյան։ Երիտասարդ վազորդը մարզվում է նաև անատական գրաֆիկով, քանի որ արժևում Հայաստանի մեծ հասակների առաջնությունն է։ Զմեր այն առաջնությանը հիվանդ էի ու ես փոքրինչ պրոբլեմներ կար ու այնքան լավ չստացվեց, չկան որ ես իմ մարզիչը ու մնացած բոլորն էին ուզում իմ մասին ցանկացողները իարգե բարին։ Այս ես տարի այդպես ստացվավ, բայց հիմա ամեն ինչ նորմալ է, առաջնությունը նորմալ է ու առաջիկա մրցումներում ցուցաբերեմ ամեն ինչ, որպեսզի դառնալ չեմպիոն։ Արտաշատում կայանալիք մեծահասակների մրցումների շատ բան է կախված։ Վաղուց մեր քաղաքը չի ունեցել ատլետիկայի որևէ մրցաձևում Եվրոպայի մեծահասակների մրցանակակիր։ Տիգրան Մկրտչյանը լի է վճռականությամբ փշրելու այդ կարծրատիպը։ Իհարկե ժամանակն է, ու հենց այս տարի մինչև 19 տարեկանների Եվրոպային ես հենց այդ նվադագով եմ քնալու, որ կոտրեմ այդ կարծրատիպը, Եվրոպայի չեմպիոն չունի։ Եվրոպայի չեմպիոն չունենալու մեր կարծրատիպը։ Անկախ Հայաստանի օրոք 3 գյումրեցի մարզիկներ են վաստակել ամառային օլիմպիական խաղերին մասնակցելու պատիվը, սակայն նրանցից միայն մեկին է հաջողվել երացածքում զբաղեցնել բարձր 5-րդ հորիզոնականը։ Խոսքը վերաբերում է միջազգային կարգի սպորտի վարպետ Արմեն Մարտիրոսյանին։ Այս արդյունքը հիմա երազանքի պես մի բան է գյումրեցի ատլետների համար, սակայն համառությունն ու նպատակաբաղվածությունը շատ բան կարող են փոխել։ Տիգրան Մկրտչյանը, եթե հաղթի Հայաստանի մեծահասակների առաջնությունում, նա հնարավորություն կստանա մեր հանրապետությունը ներկայացնելու Եվրոպայում, այնտեղ էլ կերևա նրա իրական ներուժը։ Սամվել Աղայանյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Այսքանը բոլոր այս նորությունները տեղադրված են նաև մեր ինտերնետային կայքի էջում, այցելեք www.tsaik.am, կհանդիպենք։